խնդրում եմ ձեզ, նույնիսկ աղաչում եմ ձեզ, եկեք տուրք չտանք անապահովության համակարգում մարդկանց մնալուն։ Պարզապես տուրք չտանք։ Եվ եթե կարող ենք օգնել այդ քաղաքացիներին, ոչ թե օգնենք, որ իրենց բալերը համապատասխանեն, որպեսզի իրանք մտնեն այդ համակարգ, այլ օգնենք, որ աշխատանք գտնեն, օգնենք, որ վերապատրաստվեն, օգնենք, որ, չգիտեմ, կենցաղային պայմանները բարելավեն, թեկուզ եթե ինչ-որ բանով պիտի օգնենք, ոչ թե օգնենք, որպեսզի նրանք հայտնվեն եւ մնան այդ համակարգերում, թեև այս մեր համակարգում հնարավոր էլ չի մնալ, այս համակարգը նրա մասն է, որ եթե նույնիսկ դու մտնում ես համակարգ, այդ պահի քո բոլոր պարամետրերով, եւ եթե դու ունես աշխատունակ տարիքի ընտանիքի անդամ, ու ինքը պարբերաբար չի ընդունում աշխատանքի բաները, առաջարկները, նրա վրա եկամտի վերագրում է իրականացվելու եւ ավտոմատ այդ ընտանիքը դուրս է գալու նույն այդ համակարգից։ Եւ հետեւաբար միևնույնն է, բարեկեցության, սոցիալական իրավիճակի լուծման հարցը մնում է աշխատանքը